հնչեցվեց թեկնածուի անունը, բայց այնուամենայնիվ այժմ ՏՀ-ն չի գրանցելու Սամվել Կարապետյանի որպես թեկնածու։ Հարգելիներս, նախ բոլորիս շնորհավորենք այսօր մեր համար շատ վճռորոշ օրեր, մենք սա գնահատում ենք որպես մեր հաղթական շրջանի մեկնարկ, բոլորը ինչպես նկատեցիք տոնական տրամադրությամբ էին եւ անկախ է ծառացած դժվարություններից, բարդություններից, այսօր փորձենք մի քիչ հատկապես Վարդանանց տոնն է, համընկել է, հաղթական բարի տրամադրություններով մեկնարկ տանք մեր կուսակցական գործունեության, բոլորս ունենք ընդհանուր նպատակ անկախ քաղաքական ուժերից մեր հայրենակիցների հետ, ովքեր կիսում են մեր արժեքները, մեր ծրագիրը Եվ այսօր կուզեի մասնագիտական անդրադարձներ չանել, ես հասկանում եմ ամենաշատ հետաքրքրող հարցադրումը հիմա պարոն Կարապետյանի թեկնածության հետ կապված հարցադրումն է, բնականաբար առիթ կունենանք, մանրամասն կմեկնաբանենք, մենք փոքր-ինչ միջոցառման ընթացքում բացեցինք, թե ինչպես ենք պատկերացնում այդ ողջ գործընթացը, տեսլականն ինչպիսին է լինելու, այո, մենք որպես կուսակցություն արդեն իսկ գրանցված ենք, իսկ մնացած գործընթացների վերաբերյալ խնդրում եմ հաջորդիվ մեծ սիրով մեկ առավել մանրամասն կմեկնաբանենք։ Ինչպես է մասնակցելու Քարոզ Արշավին։ Դե, քանի որ մենք տեսնում ենք, որ Սամվել Կարապետյանի անգամ ազատության հետևանքների հետ են կռիվ տալիս այսօրվա իշխանությունները, Սամվել Կարապետյանը դասական քաղբանտարկյալ է, ուստիև դատական գործընթացները զուգահեռաբար շարունակվելու են եւ եթե չվախենան այսօրվա իշխանությունները Սամվել Կարապետյանի անձնական եւ ֆիզիկական ներկայությունից հուսով եմ այնուամենայնիվ դատական իշխանությունը մեր իրավական, իրավահեն դիմումներին ընթացք կտա, կբավարարի եւ Սամվել Կարապետյանը հնարավորություն կունենա։ Այլապես մենք այս ողջ ընթացքում էլ այն իրականությունում ենք, երբ ամեն կերպ փորձում են Սամվել Կարապետյանին մեկուսացված պահել։ Ես ուզում եի հարցնել, իսկ հակառակին չեք սպասում, որ այլ քրեական գործեր, այլ ճնշումներ կլինեն, միգուցե թիմի մյուս անդամների։ Հարգելիներս, երեք տեսակ արդեն վաղ շաբաթ համայնքում թե ինչ տեղի ունեցավ, արդեն քաղաքական հետապնդումները մեկնարկել են, մենք նախորդիվ թիմ ընտրություններին ենք ականատես եղել, ինչպես են օրինակ Գյումրու դեպքը, դեռ նախընտրական քարոզչությանը բոլոր քաղաքական ընդդիմախոսների առանց բացառության ենթարկեցին հետապնդումների հենց ընդամենը, օրինակ լռության օրվանից մեկ օր առաջ, թե խուզարկություններ, թե ընտանիքի անդամների մերձավոր ազգականների բերման ենթարկման գործընթացներ, թե գրական գործեր, թե իրավապահ մարմինների կողմից հրավիրում անգամ ընդամենը ընդդիմադիր հայացք ունեցող քաղաքական աջակիցների, ուստի եւ ամեն ինչ ակնկալում ենք, ամեն զարգացման պատրաստ ենք, մենք իրավական ծիրում ենք, մենք լիահույս ենք, որ խաղի կանոնները չեն խախտի, մենք եթե վախենալիք չունեն, ինչպես իրենք անընդմեջ հայտարարում են, մենք գնում ենք ազատ, արդար, հավասար, թափանցիկ ընտրությունների։